Վիրա որում էր մի երեխայի աչքիս դեմը, բարը ես լսեցի, եթե սել չաղունակվի, ապա պատասխանը նույն ձև ալնելու, բոլորը թո իմանան, այսօրվանից վերջ, սենց եթե պիտի շաղունակվի, պտի երեխում կան չեն, որ ընդեղ խպեն, ինձ անից լավ ես երկրում ոչ մեկ չի խպում, երաշխավորում եմ. Այո, այո, մեզ խապում են, կանչում են ենքում, հարձակում են, խպում են մեզ, էրեկ էր ինձ են խպեն. Այո, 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 այո,